Բայց ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում հյուրընկալել եք Իսմիլյան բժշկական կենտրոնի ճառագայթային ախտորոշման բաժանմունքի բժիշկ ռադիոլոգ Ռիփսիմե Հյուսնուցին։ Բայց ձեզ բժշկուհին, շնորհակալ ենք ձեր խիտ գրաֆիկից իսկապես մեր ժամանակ տրամադրելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Բժշկուհի, կարծում եմ մեր հետևորդները, ձեր պացիենտները արդեն հասկացան, որ եթե դուք եք հյուրընկալվել, ուրեմն խոսելու ենք հա ռադիոլոգիայի մասին, դրա վնասակարության ցուցումների և այլ հա մասնագիտական խնդիրների շուրջ։ Ակնհայտ է, որ ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ Հայաստանի Հանրապետությունում հիվանդությունների ախտորոշման, հա ախտաբանական այլ խնդիրների ախտորոշման հետ կապված առավել ճշգրիտ և իրատեսական պատկեր մենք ստանում ենք համակարգչային տոմոգրաֆիայի կամ MRT-ի միջոցով։ Նախ մինչ կոնկրետ հայտազոտություններին առադառնալը, կուզենայի մեր հետևորդների համար մի փոքր բացեք փակագծեր, ինչ ասել է համակարգչային տոմոգրաֆիա, որոնք են ցուցումները և նույնապես MRT-ի հետ կապված, որոնք են ցուցումները և որոնք են ըստեղության տարբերությունները։ Շատ լավ, ուզում եմ նշել, որ համակարգչային տոմոգրաֆիան դա գերժամանակակից ախտորոշիչ սարք է, որի միջոցով մենք կարողանում ենք հայտնաբերել բազում հիվանդություններ, հետևել այդ հիվանդությունների զարգացման ընթացքին, ինչու՞ չէ նաև ռեգրեսի պարագայում, նաև գնահատում ենք բուժման արդյունավետությունը, խոսքը վերաբերում է օնկոլոգիական հիվանդների մասին հիմնականին։ Ցուցումները բավականին տարբեր են, բոլոր բաժանմունքները, որոնք օրգանիզմ Իսմիլյան բժշկական կենտրոնում, բոլոր բաժանմունքները պացիենտները մեր պոտենցիալ պացիենտներն են, այսպես ասած, ցուցումը հստակ դրվում է արդեն բուժող բժշկի կողմից, թե ինչ հետազոտություն պետք է անել, քանի հատված պետք է նկարել և արդյոք տվյալ պացիենտը հետազոտվելու է կոնտրաստ նյութով, թե չէ, մի փոքր առաջ անցնելով ուզում եմ ասել, որ համակարգչային տոմոգրաֆիայի հետազոտության երկու տեսակ կա, դա առաջինը նատիվ հետազոտությունն է, որը ուղղակի պացիենտը պարկում է ապարատի վրա և հետազոտվում է, երկրորդը դա կոնտրաստ նյութով հետազոտությունն է, որի ժամանակ արդեն պացիենտին երակային ներարկվում է 7 պարունակող լուծույթ և արդեն այս դեպքում կատարվում է մի քանի փուլով հետազոտությունը։ Որ դեպքում եք կոնտրաստ նյութ ներարկում։ Դա էլ էլի ցուցում է բժշկի, բուժող բժշկի, ուղեգրվող բժշկի կողմից, կարելի ասել հիմնականում դա ուրոլոգիայի հիվանդներն են, դա անկալոգիայով ակալոգական խնդիրներով հիվանդներն են մեծ մասամբ։ Նատիվները կատարվում է հիմնականում տրավմաների ժամանակ, այսինքն որպեսզի ավելի խորքային պատկեր ստանանք։ Այո, տեսեք, եթե օրինակ ավելի հասկանալու համար ենթադրենք հիվանդի մոտ կա օնկոլոգիական խնդիր, կա չարագույացություն, այսինքն մենք երբ որ այդ նյութը ներարկում ենք, ավելի հստակ ենք տեսնում խնդրի չափերը, ենթադրենք ուռուցքի հարաբերությունը կողքի հյուսվածքների հետ կապված, կաները, չկա այդ նյութի ընկալումը այդ ախտաբանական պրոցեսի կողմից, որը որ մեզ շատ դեպքերում արդեն օգնում է տարբերակել, դա բարագույացությունը ենթադրենք, թե չարուրակ, այսինքն այստեղ նյուանսներ կան, որոնք այսպես ասած մեր գործը ավելի հեշտացնում են։ Բժշկուհի, բնականաբար յուրաքանչյուր հիվանդ, յուրաքանչյուր օրգանիզմ յուրովի է ընդունում, հա, հետազոտության հետևանքները, ինչ հետևանքներ է թողնում, հա, հետազոտությունը, նկատի ունեմ զգացողության հետ կապված եւ այլն։ Տեսեք, եթե խոսքը վերաբերում է նատիվ հետազոտության, պացիենտը չի զգում ոչինչ, այսինքն ինքը ուղղակի հետազոտվում է մի քանի վայրկյան և այլ ինքը ոչ մի զգացողություն չունի։ Երբ որ կոնտրաստ նյութով ենք հետազոտում, մենք միշտ հիվաններին զգուշացնում ենք, որ իրենք կարող են մի փոքր տաքանալ, ունենալ սրտխառնոց, յոդի համբերանի մեջ, որը քանի որ յոդ պարունակող լուծույթ ենք ներարկում, լինում է նաև սրտխառնոց, այսինքն բացարձակ ինդիվիդուալ է, կան հիվանդ, որոնց զգուշացնում ենք, հետո ասում են, բայց մենք ոչինչ չենք զգացել, ու կա հակառակը, ինչպես նաև աստվածի հարկ է չանի, նաև ունենում են կոկորտի շրջանում խեղտոց, ի դեպ պաբոչին էֆեկտներից, այդ կոնտրաստի, այո, վնասակար էֆեկտներից
հենց խեղտոցն է, որը որ կարող է նախանշաններ լինի անաֆիլակտիկ շոկի համար, դրա համար միշտ հարցնում ենք ալերգիաներ պացիենտը յոդից ունի, թե ոչ, նոր ներարկում ենք այդ նյութը։ Իսկ որքան է տևում, հա, այդ վնասակար ազդեցությունը կամ ընդհանրապես հետևանքը։ Տեսեք, դա շատ հարաբերական է, որովհետև կախված է, թե նախ հիվանդը տարվա մեջ քանի անգամ է հետազոտվում։ Ցանկալի է, որ երկու հետազոտությունների ինտերվալը գոնե 6 ամիս լինի, սակայն ինչպես ասացի, կան հիվաններ, որոնք անընդհատ բուժման մեջ են գտնվում, եւ այդ հիվաններին անընդհատ պետք է հետազոտություններ կատարել, որպիսի հասկանանք բուժման արդյունավետությունը կամ բուժման տակտիկայի ճիշտ լինելը։ Այստեղ արդեն խոսքը էլի վերաբերվում է առողջության որակի, քան վնասակարության։ Բժշկուհի, հաճախ են լինում դեպքեր, երբ ձեր հետազոտությունների արդյունքում ուղղակիորեն չեղարկվում է նախնական ախտորոշումը կամ առհասարակ ռիվ այլ պատկեր եք տեսնում, եւ արդյոք հաճախակի են նման դեպքերը։ Շատ հաճախակի չեն լինում, ճիշտ ասած մենք մի փոքր ստատիստիկա ենք ուզում անցկացնել, նաեւ դեպքեր այսպես պատրաստել, երբ որ պացիենտը գալիս է լրիվ ուրիշ խնդրի համար եւ պարզվում է իր մոտ լրիվ ուրիշ խնդիր է։ Իհարկե շատ այսպես դրական էմոցիաներ ենք ապրում, երբ որ պացիենտը գալիս է այսպես վատ տրամադրված ինչ-որ լուրջ խնդրի համար հետազոտվելու, եւ իրականում ինչ-որ թեթեվ խնդիրներ ենք հայտնաբերվում, բայց ցավոք սրտի լինում են նաեւ հակառակ պատկերը։ Իդեպ, ուզում եմ նշել, երբ որ ունեինք COVID համավարակը, այդ ժամանակ մենք բավականին լուրջ հիվանդություններ ախտորոշեցինք, որոնք հիվանդները դրա մասին չգիտեին, եկել էին ուղղակի հետազոտվելու թոքեր, և սովորաբար հետազոտության պատկերների մեջ ընդգրկում են նաև որովայնի խորոչի վերին հատվածները, և բավականին շատ ունեցել ենք հիվաններ, որոնց մոտ ստամոքսի ուռուցքներ, լարթի ուռուցքներ ախտորոշվել է հենց այդ ժամանակ։ Իսկ հղիների հետ կապված, հղիներին եւ կերակրող մայրերին ունենք կոնկրետ ցուցումներ կամ առհասարակ նրանց թույլատրելի է, հա, նրանց կարգավիճակը թույլ տալիս է, որպեսզի համակարգչային տոմոգրաֆիա կամ MRT հետազոտություն անցնի։ Տեսեք, հղիներին բացարձակ հակացում է, այդպես մենք սովորել ենք, բայց գլինում են դեպքեր, երբ որ կյանքի ցուցումով է կատարվում համակարգչային տոմոգրաֆիա, իհարկե այստեղ երկընտրանք չկա, եթե կյանքի ցուցում կա, պետք է կատարվի։ Վերջին տվյալներով նաև ասում են, եթե կա պացիենտկայի մոտ լուրջ խնդիրներ առողջական, 30, այսինքն երրորդ տրիմեստրում 32 շաբաթականից հետո կարող ենք կատարել, բայց էլի մեծ հարցականի տակ, այո, այսինքն ստեղ էլի միանշանակ կյանքի ցուցումների հետ։ Հաճախ եք նման դեպքերի հետ առնվում։ Ոչ, հաճախ չենք, եղել են 1-2 դեպք, բայց ոչ, հաճախ չենք հանդիպում այդպիսի դեպքեր, որտեղ մեր հիվանդանոցները պրոֆիլային հիվանդանոց չի, այսինքն մենք ծնտկաներ չունենք այսպես, հղիներ, այսինքն որ թե ծնտկաներ։ Իսկ ինչ վերաբերում է կերակրող մայրերին, այդպես հակացում չէ, ուղղակի կան որոշակի քայլեր, որոնք իրենք պետք է, իրենց զգուշացվում է, որ պետք է կատարեն հետազոտությունից հետո։ Բժշկուհի, դուք նշեցիք, որ ամեն դեպքում ցանկացած հետազոտություն բժշկի ցուցումով է իրականացվում, բայց մենք գիտենք, որ մեր հայկական մենթալիտետում շատ հաճախ կոնկրետ անձը պարտադիր չի, որ հիվանդ լինի կամ որևէ մեկի պացիենտը, որևէ մասնագետի որոշում է, որ ինքը կոնկրետ ինչ-որ խնդիր ունի, ինտերնետից նայել է համացանցից եւ որոշել է, որ ինքը այդ ախտանշաններն ունի եւ պետք է անպայման անցնի համակարգչային տոմոգրաֆիա կամ MRT։ Այս դեպքում դուք ինչպես եք բարբում։ Տեսեք, ես դեպքում շատ են լինում, որ մենք նախ
մի քիչ մեր մոտեցումը շատ բարեհամբույր է, ի տարբերություն այլ պետությունների, այո, բայց մենք պետք է հիշենք նաև, որ մենք պարտադիր ապահովագրություն չունենք, այսինքն հիվանդը գրպանից է վճարում հետազոտության համար, և գալիս է, չգիտեմ, լսում է, որ հարևանի մոտ պատահական ինչ-որ խնդիր են հայտնաբերել, և որոշում է, որ ինքը կարող է այդ խնդրից ունենալ, և գալիս է, ասում է, ես վճարում եմ, ես ուզում եմ, ես վատ եմ, ու երբեմն նաև չափազանցեցնել այսպես, իհարկե մենք փորձում ենք մաքսիմալ խոսենք, բացատրենք, որ միգուցե դուզես հետազոտությունը պետք չի, ու շատ հաճախ մանիպուլացնում ենք գումարային առումով, որ միգուցե դուզես պետք է MRT-ը ինչու մի հատ վճարեք սրա համար, վճարեք նրա համար, դա ձեր գրպանին է, այսպես կպնում, բայց հիվաններ կան, որ ոչ, իրենք գալիս են հստակ, ասում են եկել ենք հետազոտվելու, իհարկե միանշանակ պետք է լսել իր կանգատները, եթե առաջնային ուղակը մենք ենք, որ մեզ է դիմել, ուղարկում ենք արդեն նեղ մասնագետի մոտ, և արդեն նեղ մասնագետը որոշում է, թե որ ախտորոշիչ մեթոդն է պետք տվյալ պացիենտին։ Բժշկի անդրադառնանք նաև զուգակցվող հիվանդությունների, շաքարային դիաբետ կամ սրտի հետ կապված լուրջ խնդիրներ ունեցող պացիենտներին, արդյոք կարելի է նման հետազոտության դիմել, և այս դեպքում որոնք են ռիսկերը։ Տեսեք, շաքարային դիաբետը իրականում բավականին շատ տարածում ունի նամանավանդ Հայաստանում, իր հակացուցումը միայն թե ինչ պրեպարատ է օգտագործել հիվանդը, որովհետև այդ պրեպարատների մեջ կա ազդող նյութ, որը որ հակացուցում է մեր կոնտրաստին, և սովորաբար մենք, երբ որ գալիս են գրանցվելու հետազոտության, նախորդ հարցնում ենք, ունի շաքարային դիաբետ պացիենտը, ինչ տեղ է օգտագործում, և եթե այդ ազդող նյութը կա տեղի մեջ, մենք զգուշացնում ենք, որ հետազոտության օրը և հաջորդ օրը ինքը պետք է չօգտագործի։ Օրինակ ինսուլինային կախվածություն ունեցող պացիենտների դեպքում կարող ենք անել ինսուլինային կախվածություն ունեցող պացիենտներին առանց որևէ խնդրի։ Իսկ սրտի հետ կապված խնդիրներն են։ Սրտի հետ կախված խնդիրների հետ լուրջ ինչ-որ հակացություններ այս պահին չունենք։ Շատ լավ, Բժշկուհի անդրադառնանք նաև Իզմիլյան բժշկական կենտրոնում, կոնկրետ ճառագայթային ախտորոշման բաժանմունքում իրականացվող հետազոտություններին, այսինքն կոմպլեքս հետազոտություններ կարող են հիվանդները դիմել և ստանալ կոմպլեքս հետազոտության պատկեր ձեզ մոտ, թե կան հետազոտություններ, որոնք այնուամենայնիվ ձեր բաժանմունքում չեն իրականացվում, և դուք այս դեպքում ուղերթում եք պացիենտին մեկ այլ բժշկական կենտրոն։ Տեսեք, եթե ինչպես նշել եմ, առաջնային հիվանդը գալիս է հետազոտվում է կամ գալիս է այլ խնդրի համար, ենթադրենք երիկամային խիթ ունի, եկել է հետազոտվելու, համակարգչային շերտագրում ենք արել և տեսել ենք կրծքագեղձում, ինչ-որ գոյացություն, մենք կոնկրետ մամոգրաֆիայով չենք զբաղվում, պարզ է, որ ուղղորդելու ենք այլ հիվանդանոց, այսինքն, բայց հիմնական ռադիոլոգիական սպեկտրը մենք ունենք, այսինքն ռենտգեն ապարատ ունենք, MRT ունենք, համակարգչային տոմոգրաֆիա ունենք, ուլտրաձայնային հետազոտությունները, դուպլեքս ամենը կատարվում է մեր մոտ, այսինքն ծանր հրետանին ունենք մեր մոտ, այսպես ասած։ Բժշկուհի, տեսեք, շատ հաճախ հենց ռենտգեն հետազոտությունների հետ կապված կամ այլ հետազոտությունների հետ կապված ասում են, որ ճառագայթումը շատ դեպքերում շատ ավելի վնասակար է քան բուն հիվանդությունը, այս դեպքում կուզենայի որպես մասնագետ նաև այս առումով ձեր դիտարկումը, ձեր գնահատականը։ Դա միֆ է, որովհետև եթե պացիենտը եկել է հիվանդանոց և ունի խնդիր, ճառագայթի հետ կապված բոլոր հարցերը իր մոտ պետք է անցնի երկրորդ պլան։ Ուրիշ հարց է, երբ որ մարդիկ տարեկան 10 անգամ անում են համակարգչային շերտագրում, բայց դա էլ ես կրկնվեմ, քանի որ տվյալ պացիենտը ունի ծանր հիվանդություն, այստեղ արդեն դա էլ նույնպես անցնում է երկրորդ պլան, այսինքն այստեղ իր կյանքի հարցն է և կյանքի որակի հարցն է, այսինքն իսկ ոչ մեկ հենց այնպես չի գնում անդադ ճառագայթվելու, պետք է ունենալ լուրջ խնդիր, որ անդադ գնալ հետազոտության։ Մենք միշտ խոսում ենք պացիենտների, հա, պացիենտների նկատմամբ վնասակար ազդեցությունների մասին, բայց մոռանում ենք, որ նույն բժիշկները պարբերաբար, օրինակ դուք ասեցիք, որ տարվա մեջ ցանկալի է 2 անգամ գոնե, եթե հնարավոր է հետազոտվել, բայց դուք ըստ էության օրվա մեջ, հա, մի քանի անգամ
առաջացվում եք, այս դեպքում ո՞նց եք դուք։ Դուք էլ, հա, ի վերջո քաղաքացի եք, ինչպես եք կարողանում դոզիմետրերով, ինչպես են, հա, կարողանում դրա դեմ պայքարել։ Ճիշտ ասած, ես ցտում եմ դրա դեմ պայքարելը, դա անտեսելն է, որովհետև ճիշտ է, ունենք դոզիմետրեր եւ օրենքով այսպես հաստատված երկար արձակուրդ քանս մնացած մասնագետները, իրականում դրա վրա ամենաճիշտը չֆիքսվելն է, ես այդպես եմ կարծում, եւ պարբերաբար ստուգվելը, ինչպես բոլոր քաղաքացիները, բոլորին հորդորում եմ պարտադիր պարբերաբար ստուգվեք։ Եվ վերջում բժշկուհի, ինչու դիմել հենց Իզմիլյան բժշկական կենտրոն ճառագայթային ախտորոշման համար։ Չգիտեմ, ես չեմ ուզում ես առանձնացնել, որովհետև բոլոր հիվանդանոցներին, բոլորին կոլեգաներին շատ հարգում եմ, բայց ըստ մեր պացիենտների խոսքերի, մեր վերաբերմունքը բոլորից տարբերվում է, այսինքն հոգատարությունը, հիվանդի հետ շփվելու, հիվանդներին առանձնահատուկ վերաբերվելը, բարեհամբույր լինելը, սրտացավ լինելը ամենակարևորը դա է, որտեվ եւ բժիշկների կողմից են իրենք այդ վերաբերմունքը ստանում, եւ տեխնիկների կողմից, այսինքն շատ սրտացավ մոտեցում ունենք։ Շնորհակալ եմ բժշկուհի ձեր գրաֆիկից մեր ժամանակ տրամադրելու եւ այս չափ մանրամասն մասնագիտական զրույցի համար։ Շնորհակալ եմ։ Շատ շնորհակալ եմ։